կրկին բարի առավոտ եւ մտածավ արդեն իմ ամենասիրելի հատվածը հաղորդման։ Բարի լույս Արթուր, ինչ ենք այսօր պատրաստելու։ Այսօր կպատրաստենք աղցան, տաք աղցան ենք պատրաստելու, հավի թոքով աղցան ենք պատրաստելու, հիմքը լինելու հավի թոքը, որի համար մեզ անհրաժեշտ է լինելու հավի թոք, պղպեղ, գունավոր ավելի հետաքրքիր որ համ գեղեցիկ լինի, համ ավելի համեղ կլինի, սող, մարոլ, հազար, այսպես ասած, աղացած չորահաց, աղ պղպեղ եւ ձետ։ Մինչ արդեն Լիլիթը կանրադառնա իր աստղագուշակին, ես սկսեմ արդեն մի փոքր գործողություն, սկսեմ սոխի կտրատումը։ Եվ Լիլի ջան, դու կարող ես շարունակել։ Կշերքներ, պետք չէ փակել սեպական ցանկությունները կարծրատիպերի ետևում, ավելի ճիշտ կլինի կատարել այն, ինչը ուրախություն կպատճառի իրականում։ Այսօր անհրաժեշտ է թուլանալ եւ հանգստանալ, զբաղվեք առողջությամբ եւ չփորձեք փոփոխել ստեղծված իրավիճակը։ Կարիճներ, օրը կանցնի հանգիստ, առանց հոգսերի, հնարավոր է լինեն ծախսեր կապված նոր գիտելիքների ստանալու կամ հեռավոր ճանապարհորդությունների հետ։ Աշխատանքային խնդիրները կանցնեն յետին պլան, իսկ անձնական հարաբերությունները կլինեն գլխավոր տեղում։ Աղեղնավորներ, այսօր ձեզ անհրաժեշտ է թուլանալ տնից, մարդկանցից հեռու, բայց հարմար մի վայրում, երաժշտություն լավ գինի հաճելի անձնավորության հետ, ահա թե ինչ է ձեզ հարկավոր։ Այդ եղջյուրներ, կնկատվի հոգնածություն, ստրեսային իրավիճակ, այսօր մի լավ քնեք, շատ ժամանակ անցկացրեք մաքուր օդում, հանգստացրեք առօրյա հոգսերից։ Ջրհոսներ, հնարավոր է ձեզ սպասվում է ինչ-որ սիրային թակարդ, որը կարող եք ընկնել արտահայտելով անփույթ և չմտածված խոսքեր, արդյունքում կարող է զգաք հոգեկան անհանգստություն և բաժանում ընկերոջից։ Եվ ձկներ, ազատ օրը վայելելու փոխարեն կլինեք անհանգիստ, տակնաբային վիճակում, բաց թողեք ձեր ցանկությունները, մի ընտրեք զարթուղի ճանապարհներ, այլ ընթացեք պարզ ուղով։ Ասեմ, որ աստղերը միայն հիշում են և չեն պարտադրում, հետևեք ուղղակի դրանց խորհուրդներին։ Ինչ է կատարվում քեզ մոտ, Արթուր։ Ինձ մոտ արդեն կտրտման եղանակն համարյա թե վերջանում է, տապակը դրել ենք, որ տաքանա, հիմա անում ենք ձիթայուղ։ Եվ սպասում ենք մի փոքր մինչև տաքանա, որ սկսենք արդեն տապակել թոքը, առաջինը թոքն ենք տապակել։ I talk about talk։ Մենք նաև կտրատելու ընթացքում դանակը փոխեցի, քանի որ սոխ ենք կտրատել, իսկ թարմ սոխի հոտը և տապակացի համը լրիվ տարբեր է։ Դա պղպեղ է հոտը։ Ես հիմա կպրշտամ։ Ես արդեն չամանով համենված է, ես ուզում էի ասել, որ թույլ տաս պղպեղը ես կտրատեմ, բայց չհասցրեցի։ Կեսը դեր կա, կարող ես… Այ, այսպես են բժում վաղ առնությամբ։ Ես ուզում էի այդ 4 մասի բաժանել այդ առումով կտրատել։ Արթուր, իսկ տժվժիկ երբ մեծ սիրով։ Այ, ես կուզենա այդ տժվժիկի պատրաստման ընթացքում նաև… Սոխը պարակ, պարակ, պարակ… Ֆիլմից դրվակներ լինեին… Մեծ սիրով… Ինչով կարող եմ քեզ օգնել։ Ես կարող… Դու կարող ես մարոնները կտրատել ձեռքով, շատ մեծ կտորներ չէ, փոքր կտորների։ Շատ լավ։ Մենք հետո արդեն պղպեղը… Լավ է, մեզ պետք է արագ, որ ինքը չխաշվի, ինքը տապակվի, մի փոքր այսպես… Հա, հիմա հիշեցի։ Այդ հետաքրքիր հնարքը Արթուր ինձ մի անգամ բացատրեց, հա, որ եթե սկսում ես շարժել և դեռևս կան տեղեր, որտեղ հատվածներ, որտեղ կպչում է, ուրեմն սպասել է պետք։ Քիչ-քիչ, ամենից պետք է միանգամից չտապել, որ միանգամից պատրաստ լինի, քիչ-քիչ թո տապակվի, եթե ինքը արդեն… Եթե կեղևը պատված է լինում, այդ ժամանակ ինքը հանգիստ կարող է լինել։ Մեկ հարց, ես այ հիմա մարդիկ գնում են քաղաքից դուրս հանգստանալու, առհասարակ ճիշտ է ինչպես, ինչ անել, տանը կտրատել, աղցան ամբողջությամբ պատրաստել, ոչ հարկալի, այ հիմա արդեն կարելի է գցել, ահա, այնուհետև արդեն բնության գիրք տանել, պատրաստի աղցանել, թե տանել բնության գրկում, բնության գրկում կտրատել, գեղեցիկ համեղ աղցան պատրաստել, որ կողքից նկատեն ինչ համեղ թարմ աղցան ես պատրաստում, որ գան համտեսեն… Այսինքն ճիշտը բնության գրկում պատրաստելն է։
Այո, ինչ որ բան տալիս է համային տարբերություն, ես խոսք դրա մասին եմ։ Համային ոչ մի տարբերություն էֆեկտն է տալի, լավ զգացմունք է տալի, որ հար մաղցանը դու պատրաստում ես բնության գրկում, համ ավելի հաճելի է, համ դու այսպես ասած ջրերը չեն գնում այդ աղցանների, որովհետև թարմ դու պատրաստում ես, թարմ մեր սակցեր։ Ես չի նկատել դա։ Ամենահամով պատառն է դա։ Ասեմ, որ այդտեղ քիչ ենք տապակում եւ լսում ենք արդեն սոխը։ Փոքրիկ։ Ուհ։ Սոխը այստեղ է, բարակ կտրած սոխը։ Մոտավորապես նման է նույն տժժիկի, ուղղակի մի փոքր արդեն։ Սա ինչ միսեր, Արթուր։ Հավի թոք։ Թոք։ Իսկ բարձրացած այս թոքը ուտելիս արդյոք մեր թոքերի հետ ինչ-որ թոք։ Իսկ սա ազդեցություն ունենում է մեր թոքերի վրա, ավելի է լավանում մեր շնչառությունը։ Այս սև թոքը ամենա լավ, թե հորթի, թե հավի թոքը, օրինակ արյուն է, սա մեր արյունը բարձրացնում է որակը, այսպես ասած, եւ օրգանիզմի համար շատ լավ է։ Մարդիկ կան սպիտակ թոք են սիրում, բայց չասեմ կարմիր թոքը կամ սև թոքը ավելի օգտակար է, երկու թոքերն համապատասխան օգտակար են, բայց սա ավելի արյունատար համակարգի համար ավելի համապատասխան է։ Սա ինչ է, չորահաց։ Մենք տապակելուց հեսա չորահաց պետք է լցնենք։ Մարոլի մեջ։ Իսկ սա աղցան է լինելու, թե դու խառնելու ես։ Չէ։ Թարմ բանջարեղենով տապակված թոքով եւ սոխով աղցան է լինելու։ Ուրեմն թոքը մանր-մանր են կտրտելու, թե։ Չէ, թոքը այսինքն հենց մեծ կտորներով, որ ավելի հա։ Իսկ չլինի մանր-մանր։ Դա որքանով ես գիտեմ, թոքը շատ դժվար է ծամել։ Հավի թոքը ամենանուրբ թոքերից մեկն է, որը շատ հեշտ է, շատ հեշտ։ Նայ մի գու չկպած փխլվում է։ Հələ։ Չկպած փխլվում է։ Հիմա կամ տեսախցիկին ցույց տուր։ Ես արդեն չկպած ինքը բավական մի։ Լավ նուրբ ինքը միս է, այսպես ասած։ Տապակում ենք, հիմա անում ենք մի փոքր աղ։ Մի փոքր աղ փխպեղ։ Բայց փխպեղը, որքանով ես հասկացա, Արտուրի երկե գախնիկներից մեկն է, արդեն։ Չէ, գախնիկն է շատ գախնիկ։ Համեմատը չամանով։ Ինքը մի փոքր չաման, կարմիր փխպեղ է, կարմիր փխպեղը մի քիչ խոշոր կարմիր փխպեղ է, որ շատ մանր աղացած։ Եվ սև փխպեղ։ Եվ սև փխպեղ։ Տապակում ենք, եւ այս կողմում արդեն մենք պատրաստելու ենք թանձրուկ սոս, շատ թեթև։ Ինքը լինելու է բարզամիկ քացախ եւ ձետ, ուրիշ ոչ մի բան։ Իսկ աղցանի վրա ինչ ես ավելացնելու, Արթուր։ Այսա ամբողջ աղցանի վրա եմ ավելացնելու։ Այսինքն միանգամից իսկ սա տաք ուտես, թե աղցան է ամալում։ Տաք աղցան է։ Տաք աղցան։ Այո։ Բայց մենք հուշում եմ, որ պետք է ընդհատվենք։ Մենք ընդհատվենք եւ արդեն մյուս հատվածին արդեն կվերջացրած կլինենք։ Դե ի՞նչ գովազդ այս պահին, համեցեք։ Շառնակենք, Արթուր, ուր հասան։ Մենք արդեն տապակել ենք, հիմա ավելացնում ենք չորահացը։ Չորահացը։ Չորահացը պարզապես հաց է աղացած, որքանով ես հասկացա։ Այո։ Թողում եք չորանում եք կամ վառարանում դնում եք չորանում է եւ արդեն պատրաստ է։ Ինչու արեցինք, որ մի փոքր ինքը ավելի աղցանին համ չորություն կտա։ Բայց ձեթը անմիջապես հա քաշեց եւ այո։ Անմիջապես։ Հիմա նայեք, մենք ունենք այստեղ Եվ նայեք գունային առումով մի փոքր ավելի հաճելի դարձավ։ Մենք ունենք այստեղ թանձրուկ, բալզամիկ քացավ, բալզամիկ կրեմ եւ ձիթայող։ Ուրիշ ոչ մի արտասովոր բան չենք օգտագործել։ Մենք հիմա լցնում ենք։ Արդյոք բայց եթե կտրտենք մանր, հա, թե ոչ։ Չէ, ինքը շատ փափուկ է, կփորձես դենաս, որ ինքը շատ փափուկ է, անհրաժեշտ չկա, անհրաժեշտություն։ Սա, այսպես։ Ամառայնա խառնելը, չէ՞։ Դու սիրում ես խառնել, արդյոք։ Այո։
Այո, սա լսնենք։ Ուտելիքների արդեն։ Հա։ Այ, հիմա կարելի էր արդեն խառնել արդեն։ Այ, հիմա արդեն։ Ինձ մոտ էլ չի տպավորություն է արդեն, որ ինչ-որ ծովափնյա մի երկրում, հա, անմիջապես ափի վրա ավազը խառնել են ինչ-որ մամուրների հետ, թե չորահացը տենց ավազի տպավորություն չթողեց ավելի։ Այո։ Եվ չի կարող ասել։ Ուղղակի մտածում եմ չթափվի։ Այդ է պատճառը, որ ես ավելի նուրբ եմ գործում այս պահին։ Իսկ եթե դժվարանում եք 1 հատով, կարող եք 2 հատով այսպես օգնել մի կողմից։ Զգացվես, չէ՞, իրական խառնակիչը ով է։ Ավեսով, ավեսով։ Բայց ասեմ, որ բավական լավ խոհարար, հա։ Լսել եմ։ Արտուրը ցավոք սրտի չեկավ այդ օրը, իսկ Լիլիթը դեռևս մեզ հետ չէր, մենք հակից դուրս էինք գնացել եւ մեր շեֆ օպերատորի արդեն կողմից պատրաստված ուտեսները բավական էսպես աճիկով ամտեսեցինք եւ ստացվել էր։ Հուսով եմ էլի այդպիսի հանդիպումներ կլինեն։ Իհարկե։ Բայց մի պայմանով։ Եվ դու ամանորյա հաղորդման ժամանակ պետք է ինչ-որ ուտես պատրաստես։ Շատ լավ։ Շատ լավ։ Բացի իմ պլանից ինչ է դա լինելու։ Առաջ ընկնել առհասարակ չեմ սիրում, կարծում եմ հենց այդ օրը իմ մոտ։ Չէ, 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 նախապես պետք է ասես, որտեվ դա մի օր նախապես, բայց ոչ 7-8 ամիս, կարծում եմ։ Մեր աղցանը արդեն պատրաստ է, որքան առաջ էինք ասել Արտուր, 1 տարի առաջ արդեն որոշել ենք, որ նա գրեթե 1 տարի առաջ որոշել ենք, որ նա պետք է նո ամանորին տոլմա պատրաստի ու պատրաստեց։ Անունը կոֆե սուրճով, սուրճով կոֆե, սուրճով կոֆե, սուրճով տոլմա պատրաստեց, սուրճով տոլմա, մի փոքր սուրճ լցրեց տոլմայի մեջ։ Չէ, միջուկի մեջ, միջուկի մեջ լցրեց, ընդհանուր։ Դե լավ, օգտվեք Արտուրի շեֆարի Բաղադրատոմսից, այսօր յուրահատուկ աղցան է ստացվել, պարզվում է աղցան չի, տաք աղցան է, տաք ու տեստ է կարելի ասել, միքս է ինչ-որ մի յուրահատուկ, բայց բավական ախորժալի, ասեմ, որ նաև բավական օգտակար, այո։ Եվ Լիլիթն էր կենաց ծառ պատրաստել իր ձեռքերով, ես զարմանում, որ Արտուրը չի համեմում այն բալզամիկ կրեմով, հա, որպեսզի տես գնալու դեպքին, բայց այո, ինչևէ։ Լավ, այս պահին ևս մեկ անգամ ընդմիջենք, դիտենք երաշտական տեսահոլովակ, որից հետո կներկայացնենք արդեն մեր հաջորդ հյուրին, ամեցեք։ Դա շարունակենք եթերը, ես կցանկանայի այսօր եւ ցանկությունս իրականացրեցի, քիշեք մեզ մոտ տաղավոր պետք է հյուրընկալեր մի 7000 տաղանդաշատ ուրեմն անձնավորություն, բայց այդ օրը նա ուշացավ, եթերը որոշեցինք չանցկացնել ուշացումը, որպեսզի դիարժեք ներկայացնենք այն թեման, որի մասին խոսում ենք, եւ բնականաբար եւս մեկ անգամ հրավիրեցինք այդ անձնավորությունը մեր մոտ տաղավոր, այս անգամ նա ժամանել էր ճիշտ այն ժամին, երբ որ արդեն պայմանավորվել ենք։ Խոսքը գնում է Ալեքսանդր Բաղդասարյանի մասին, երիտասարդ կինոռեժիսոր, բարելյուս Ալեքսանդր, Ալիք, եթե դուք դասեր ձեզ համ, ինչպես ես։ Ես լավ, դուք ո՞նց եք։ Շատ լավ այս անգամ, եւ կուզենայի մինչ ուրեմն Ալեքսանդրի հետ զրույցը շարունակել, դիտենք այս պայն մի տեսանյութ, հա, որից հետո կշարունակենք մեր զրույցը, համեցեք։
Այստեղ ու մարդ չանցումն ես չտեսը։ Այդ հոնում ճամպին։ Հաստ հոնում ճամպին։ Հոն ես կծլավ դու եդեկը, որ ճամպին ես տոնում։ Ջերվի արդեն կռահեցիք ինչի մասին է խոսքը գնում, Ալիկը հաղթել էր Բրազիլ ֆիլմ ֆեստիվալին կարճամետրաժ ֆիլմերի 100 մրցանակը, ինչ կապացեմ շնորհավորում, միտեպ ասեմ ինձ համար կրկնակի հաճելի էր այն անգամանքով, որ գերոջս որդու մասին է խոսքը գնում և այս պարագայում չես կարող չասել, որ խնձորը հնձորնից հեռու չի ընկնում։ Ես նույնպես շնորհավորանք տեսնեմ։ Ալիկ, սովորաբար ստանդարտ մեկ հարց կա, ինչ ես զգացիր, հա, այդ առաջին մրցանակը, ամեն դեպքում ստացվեց այնպես, որ քո առաջին հենց մրցանակը միջազգային կինո փառատոնի էր, իսկապես ինչ որ բան փոխվեց, դա կոմի։ Չէ, չէ, բան չի փոխվել, ուղղակի հաճելի զգացողությունը, ճիշտ է, ընդհանրապես չէի սպասում, որ կարողա մրցանակ տան։ Իդեմ դիտել էր ընտեղ ուրիշ ռեժիսորների աշխատանքներ։ Ես մի հատ ֆիլմ հասցրեցի դիտեմ, ինքը ավելի լավն էր, անկեղծ իմ կարծիքով, ես այդ ֆիլմին կտայի մրցանակը, այնպես ատամի ցավի մասին էր։ Կատարողական ինքը ավելի լավն էր, ավելի պինդ գործեր, մասնագիտական չգիտեմ ինչի ինքը չկրեց։ Ну, միգուցե ժյուրին էպես որոշի։ Ну, ժյուրին, հա, հա։ Թեման, որը դու էստեղ բացել ես, այնպես խորը մարդկային հոգեբանական հարաբերությունների տարիքը, հա, ռեժիսորի նշանակություն բավական մեծ նշանակություն ունի։ Արդյոք հասցրել էլ երիարժեք այդ տարիքում, որտեղ ֆիլմը որքանով հասկացանք, այդքան էլ նոր ֆիլմ չէ, հա, դեպի 4 տարի առաջ եմ նկարել, 19 տարեկան էի ժամանակ։ Արդյոք այդ տարիքում այդքան խորությամբ զգում էիր այդ ոչ։ Ինձ ուղղակի պատմությունը դուր եկավ ու թեման հոգեհարազատ է, ինչպես մարդ մնալ անմարդկային պայմաններում, լինի պատերազմ, թե մեր օրերի ինչ-որ դրվագ։ Իդեպ սցենար կա, որ դու գրում ես կամ կուզենաս հիմա էկրանավորել։ Շատ։ Ամենաառաջինը ինչի մասին է, կրկին մարդկային հարաբերությունները, այսինքն քո տեսլականը ֆիլմ նկարելու։ Այո, ինքս սոցիալապես սուր թեմաներ եմ բարձրացնում, պարտադիր ես գտնում, որ ֆիլմը պետքա ինչ-որ իմաստ ունենա, ինչ-որ մեսեջ ունենա իր մեջ գրող։ Ու տենց փորձում եմ, մի հատ գաղափար ունեմ, իրագործեմ, այս աշնան ընթացքում կփորձեմ անեմ։ Իսկ այս 4 տարվա մեջ ընդմիջման դու նույնպես ինչ-որ ֆիլմեր եք նկարահանել։ Ոչ, ես միակ գործերն եմ ունեմ, մեկ գովաստ, մեկ դոկումենտալ, ու ավելի շուտ ֆիլմ չի, այլ նյութ է։ Ու Ալեքսանդրը այս ժամանակ հատվածում իր պարտներ հանձնում է հայերենիքին, բանակում էր ծառայում, այո, կարծում եմ արդեն ժամանակ ունի։ Այս պայն եկեք դիտեն գովաստ, որից հետո կշարունակենք, համեցեք։ Լավ, մեն շատ քիչ ժամանակ է մնացել, ես կհասցնեմ ընդամենը մի քանի հարց տալ, այլ սովորաբար ռեժիսորների կամ նկարիչների վրա ինչ-որ ազդեցություն են գործում հեղինակություն վայելող մասնագետները, մեծերը, ոնց որ սովորաբար ասում են, այնց հետաքրքիր քեզ վրա ինչ ազդեցություն կամ ավելի քեզ վրա ով է կամ ում ֆիլմերն են ազդեցություն թողել ու բացառությամբ հայրիկի։ Ումից ես ոգեշնչվել։ Թե հայրիկի։ Ասեմ, անունները շատ են ու
Հիմնական երևի ամենաշատը այսպես նեորեալիզմը իտալական առանձին Անտոնիոնին ու Բունյուելը եւի ամենա շատը իրանցից են ոգևորվել, իրանք են իմ դասատուները։ Պատկերացնում ես, որ կկարնաս երբևիցե այդ իտալական ոճը կամ իտալական ֆիլմի մոտեցում կամ այդ ռեժիսորների մոտեցումը տրանսֆորմացնես հայկական կինոարվեստի։ Չեմ էլ փորձի նույնիսկ այդ անեմ։ Այսինքն ընդհանրապես ազդեցությունը քեզ։ Ընդհանրապես ազդեցությունը սովորել ես իրանցից, նայել ես, ինչ որ բաներ քաղել ես, ինչ որ բաներ հավանել ես, ինչ որ բաներ չես հավանել։ Ես կուզենամ իմ ճանապարհը անցնեմ։ Հույսով եմ, որ կստացվի առանց դասակարգման, ինչ որ այս մի ֆիլմը բարձրորակ եւ այս մայիս մեկը չէ, ամեն ինչում ուզում եմ ախորժակս հիմա մեծ է, ուզում ամեն ինչում մասնակցություն ունենամ։ Իսկ ինչ ես կարծում Հայաստանում կինոարվեստում ի՞նչ ֆիլմեր են պետք։ Այդտեղ բարդ հարց է դալի, ես 23 տարեկան գլոբալ հարցեր չիսի։ Ահա, որովհետեւ 19-ում մաս 19-ում մարդիկ կան այդ հարցերով զբաղվում են։ Քո անձնական կարծիքն է հետաքրքիր։ Իմ կարծիքով խնդիրը կրթության մեջ է։ Ու դա ի սկզբանե պետքա կրթությունը հղկել, ասեմ, կապած թատերականի մասին է խոսքը գնում։ Այսինքն կրթվել որպես մասնագետ։ Որպես մասնագետ սովորածն արհեստը, մասնագիտությունը, որ նույնիսկ եթե ոչ թված չի ինչ որ բնատուր խորությամբ մարդը, ինքը գոնե նորմալ տիրապետի իր մասնագիտությանը։ Դե լավ, Ալեքսանդր, քեզ նորանոր հաջողություններ ենք մաղթում։ Եղիր ազնիվ, ինչպեսին հիմա ես, մինչև վերջ ու եղիր ազնիվ քո ֆիլմերում, դրա մեջ ես չեմ կասկածում։ Հարիկին նույնպես ողջունում ենք, հիմա արդեն հերթական խնդրի հետ էս առնչվելու, այսինքն քեզ հիշատակելիս Հարիկի պարտադիր հիշելու ենք, ասեմ, դրանից մի միայն քեզ պետք է լավ զգաս, ընթացքում այո, պետք է այդ հարցը նույնպես լուծես։ Իսկ մեզ մնում է ձեզ ասել հաջողություն։ Հանդիպենք վաղը։ Շնորհակալ։ Ստեսցյուն։